Հարգելի բարեկամներ, ողջույն US-Armenia հեռուստաընկերության եթերում համահայկական առավոտն է։ Մեր հերթական զրույցը փորձում է հայրենիքում տեղի ունեցող իրադարձությունների շուրջ ինչ-որ պատկերացում կազմել և մինչ այս պահը չէինք ունեցել հնարավորություն հենց ինչ-որ առումով հայրենադարձ գործարարի հետ զրուցել և այսօր կարծես այդ օրն է։ Տեսեք, հեղափոխությունից հետո մենք բազմիցս խոսել ենք այն միջավայրի մասին, որ ստեղծված է, պետական տարբեր բարձրաստիճան հարթակներից հնչում են կոչեր, հայրենիք վերադառնալու կոչեր, եկեք շենացրեք երկիրը եւ այլն, եւ մեծ հաշվով իհարկե այդպես էլ պետք է լինի եւ մեզնից բացի մեր երկիրը ոչ ոք չի շենացնելու։ Իսկ ահա ինչ խոչընդոտների են հանդիպում, ինչ բարդությունների են հանդիպում, արդյոք ամեն ինչ այդքան վարդագույն է եւ այլն, հա, այս բոլոր պատկերացումների շուրջ մենք կզրուցենք Նավասարդ Արգո ընկերության հիմնադիր տնորեն Գարիկ Նավասարդյանի հետ։ Ողջույն։ Ողջույն, Ռաֆայել ջան։ Մենք մեր հերոսադիտողների պետք է բացատրենք, որ մենք լավ ընկերներ ենք, բարեկամներ ենք եւ մենք դույով ենք խոսելու եթերում, որպեսզի ավելի անմիջական լինի մեր զրույցը առանց պաշտոնական եւ ձևական մոտեցումների։ Շատ լավ։ Ընկերներ, ասեմ, որ օրեր առաջ Գարիկը ինձ հրավիրել էր իր ընտանիքի հետ միասին հայրենի իր գյուղը, որտեղ բավականին մեծ տնտեսություն են վարում, բավականին մեծ հիմնարկություն են կարելի ասել կերտել եւ լուրջ ներդրումային ծրագրերով փորձում են իրենց հայրենի համայնքը, հայրենի գյուղը, ինչու՞ չէ մարզը զարգացնել եւ իրենց ներդրումը ունենալ հայրենիքի շենացման գործում, բայց ինչպես ընթրիքի սեղանի շուրջ պարզ դարձավ, շատ լուրջ խոչընդոտներ կան եւ մեզ համար հետաքրիր կլինի այս գործարարից լսել, թե այ ինչ խոչընդոտների մասին է օրենսդրական եւ այլն եւ այլն։ Ուստի եկեք մի քիչ յետ գնանք եւ հասկանանք ինչպես ստացվեց, որ որոշեցիք գալ եւ ես տեսա գյուղը եւ այդ գյուղում այդպիսի լուրջ ներդրումներ անել եւ փորձել զարգացնել։ Ռաֆայել ջան, դե ոնց գիտես, ես 20 տարի Մոսկվայում ապրել, որոշեցինք ես ու ախպերս գանք Հայաստան, շուտ էինք ուզում գայինք, 16 թվականին եկանք, դե ասեցին դուք գործ չունեք, թողեք գնացեք, սենց, բայց մարդիկ էին ասում, թե ինչ-որ օղակներ։ Օղակներ, չէ, գյուղացիներ, ընկերներ։ Չէ, չէ, օղակներից ասեցին, որ դե գիտեք ինչ կա, այստեղ տորթը կիսած է, տորթի փայա բաժին բան, բայց մեր մտահղացումը տեսերեք ինչ ենք անում, որը որ տարածաշրջանում չկա, որը որ մեր գործունեությունն անում ենք։ Գնացինք, հետո հեղափոխությունից հետո ահազանգեր, դե արեք, հա, վերջը եկանք հայրենիք, հիմնեցինք Նավասարդ Ագրոն, ունենք հիմա տնտեսություն, տորպեր ցեղատեսակի ոչխարներն են, ֆրիսկիներն են, ֆրանսիական շարոլիներն են, անգլոնուբիսկի այծերն են, այծերն էլ փորձի համար ենք բերել, մի քիչ ենք բերել, մի 15 հատ ենք բերել, և որոշեցինք այն պրոդուկտը անենք, որ ոչ մի տեղ չկա, то есть որոշեցինք տնական ձու, դե Հայաստանում ձու արտադրում են, ձվի խնդիր չկա, հա, բայց ապրելով Մոսկվա ու ապրելով ու տեսնելով ինչ ենք մենք ուտում, հա, որոշեցինք սկսենք այն լավ ապրանքից, որ մեր երեխաներն ուտեն լավ կերակուր, այդ ամեն ինչը։ Գաղափարը հրաշալի է, հա, եկաք հեղափոխությունից հետո, տեսեք, առաջել եք ասում 16-ին փորձում ենք, ինչ-ինչ պատճառներով չստացվեց եւ այլն, մենք չմնացինք։ Հեղափոխությունից հետո եկաք, միջավայրը միանգամից զգում էիք, որ փոխվել է, թե չէ։ Այսինքն զուտ մեծ գումարների մասն է խոսքը, էլի մարդ վաստակի, բերի դնի ռիսկային գոտի, ոչ է։ Ես այն որ ասում են նախորդների ժամանակով, ես նախորդների ժամանակով չեմ ապրել այդտեղ։ Ես չգիտեմ ոնց այլ է, լսելով էսիկեն անում են, իկեն անում, բայց իմ աչքի տեսածը ուրիշ է, օրինակ հաշվենք, ես որ Ռուսաստանի Դաշնությունում եմ գործունեություն արել եւ ստեղ եմ անում, ստեղ դժվարություններ կան, նայ Ռուսաստանի Դաշնությունում եթե դու բացում ես օ-ը, սենց ածեա ու բացվում ես, 3 տարի դու քեզ ոչ մի բան չի գալիս, ասում, հա, գիտես ինչ կա, անգեր դու ստեղ ինչ որ մի բան ես անում, են ես անում, հա, 3 տարի ինքը թողումա դու աճում ես, հետո քեզ հրավիրում են, ասում են, գիտես ինչ կա, ես ձեզ պետք անես, ես ձեզ պետք անես,
եւ վերջո։ Օրինակ նայեք, միացես բանը ասեմ, գյուղատնտեսությունում Ռուսաստանի Դաշնությունում NDS-ը, այդ ավելացված արժեքի հարկը ինքը 10% է։ Մեր մոտ 20% է։ Մեր մոտ 20% է։ Բազմինս ասել ենք, որ իջեցրեք գյուղատնտեսության հարկը այդ խանութներում մեր Et el açıyorum dört. Bolor süpermarket neri tido çayet el orkus mek tuym ban ne nasım. Umer kuyugatan teşcan apran ke deranov tanga numa. Na hayır usadı tekrarını portsen basadıral ince avel asrat zarjeki har koyde. Na mes kanı bol Los Angeles umen di tüm. Mana madoras mek Rusastan di balen şater. Rusastan in di tar kumen çorsens meyt haska olur uzuma xajarı Hayastan da beratsni Hayastan ban. Eskem kısan tarihi borpes martovra aprile ima iran samar duglik basayı tüm ekanı. Avel asrat zarjeki har koyde. Yes unem dek işte xanzor. Avakelim algusuz xanzor dede belem. Uzun ben vakarım, süpermarkete gidiyorum եւ 20% գինը ավելացումա, որպեսզի մտնի süpermarket, ճիշտ եմ հասկանում ավելացած։ Այդ ավելացված հարկը դա դու ես տալիս, ոչ թե süpermarket-ն, այդ դու տալու ես süpermarket-ն, հետո այդ այս բանը արվում, որ այդ հիմա նայեք, մենք ծու են չէ արտադրում, ասենց ասեմ, հա։ Այնտեղ կա ավելացված հարկերը, ավելացված հարկը դուփնա տեղափոխումնա եւ այլն այդ ամեն ինչը գումարում ես իրար մի հատ էլ դրան գումարում ես 20% հա դա դու ես վճարում դա քաղաքացին է վճարում ավելի ճիշտ ասած գնորդն է վճարում այդ հա ու դրա հետ միասին արդեն բարձանում է գյուղատնտեսության հարկը 20% то есть մենք ավել ենք վճարում լավ փորձել եք դիմել պատկան մարմիններին եւ որովհետեւ մենք ասում ենք զարգ տան գյուղատնտեսությանը մեր տնտեսությունը նաեւ գյուղատնտեսք է եւ այլն ինչի՞ չեն օրինակ այդ տեսեք դուք գործարար հասկանում օրինակ լավ բերեք մի հատ ես բան ասեմ հա մի հատ իմ պատմությունից պատմեմ կովիդի ժամանակ չեմ բարձաձայնել, ես չեմ ասել, բայց կասեմ էլ ես հիմա կովիդի ժամանակ զանգեցին էկոնոմիկայի նախարարություն ծերվանցեր, ասեցին թե բա առանց բեսպրոցենտնի առանց տոկոս բան ենք տալիս, վարկ ենք տալիս։ Հա դա ասեցի ինձ այդ վարկը հիմա այդպես չէ, առանց տոկոս այս կոմենկոմ այգի հիմնելու համար, որ եկաք ֆերմաները տեսակ, չէ՞։ Հա վերջը գնացի պետքա գրավ դնեք ֆերման պատկերացրա ես այդ ֆերման դրեր եմ գրավ այդ հողով այդ ամեն ինչով ինձ ընդհանրապես տվել են 12 միլիոն կես դրամ 12 միլիոն կես դրամ անում է 20,000 դոլար փող անում է դոլարով ասեմ վերջը 12 միլիոն կես տվեցին այս ամեն ինչը սկսեցինք անել ծառները բերեցի տնկեցի բանը ցանկապատումն արեցի, ջուր քաշեցի, բերեցի, ընդհանրապես ծախսվեց դրա վրա 11 միլիոն 500 հազար դրամ, հա, այդքան ծախսվեց։ Այն 1 միլիոն դրամ, որ մնացել էր, նույն հողատարածքում, այդ իր էլի գա բանկի գրավի տակնա դրած, նույն հողատարածքում կոմը հավանոցը վերափոխեցի, հա, այնտեղ կրասկեցի, այս կոմենկոմ, ոչմ, այդտեղ ծախսեցի այդ փողը, հա։ Մի գեղեցիկ օր անցավ մի 3 ամիս հետո բանկի smart եկավ, նայի մոնիտորինգ անի, թե ինչ են գալել։ Հա, մոնիտորինգով թղթերով ցույց տվեցին, կես եմ արել, էս եմ արել, վերջում հարց ինձ, ուրամ 1 միլիոն դրամա։ Ես էլ դեմի ամիտ տղա, ասի 1 միլիոն դրամներ, ոսկի չասեցի գերպանից դրած է, գիտեք ինչ կա, միուս տարիքը էս կծախսեմ կաթիլային կանեմ կամ ինչ որ մի բան կանեմ, հա։ Ուրախ-ուրախ ասեցի, ես կոմի վրա եմ ծախսել, սենց-սենց բաներ եմ արել։ Լավ, շնորհակալություն։ 3 օր հետո ինձ մի ծանոթագիր եկավ, Արգելի Նավասարյան, դուք խախտել եք պայմանագիրը, որը որ դու չեք օգտագործել ոչ նպատակային վարկը, և այսօրվանից 405,000 դրամ ձեզ տուգանք, այսօրվանից վարկը լինում է 17% դուք եք վճարելու այդ ամեն ինչը։
Ասում թղեր, ո՞նց եմ ես վճարում, օրինակ ինչի համար եմ ես վճարում, էլի լավ, այս մի միլիոնը հասկացանք, լավ, ոչ նպատակային է, հա՞։ Բայց ոչ նպատակային է, ո՞նց, եթե դուք ասում ես դու պետք է այդ ամեն ինչն անել ծառատունքի համար, բայց ոչ որ դու գնացել ես արդեն քո գոմի վրա ինչ որ գործ ես արել, հա՞։ Այդ արդեն էտի ոչ նպատակային, բայց այդ գոմներ իրաց իրանց բանի տակ դրած է, գրավ դրած է, հա, ուրիշ բան դրած չէ, էլի։ Վերջը, դե ինչ արած, ասեցի ավել լավ է ես բերեմ ձեր գումարը, հետ վերադարձնեմ, կաստեղ 17%-ով, 17% կեսին կախում եք, ինչի համար եք էտի անում։ Իսկ մյուս նույն գործարարը ինչանով է ապահոված, որ հանկարծ վերցնի, լավ, հիմայն որ ասում դուք ունեիք, վերեցիք, տվեցիք, բայց մյուս գործարարը, որ ուրեմն չունի հետ տանի տա ու այս պատմությունից ավարտվի, ինչ պետք է մնա պետությունը։ Ուրեմն մյուս գործարարը արդեն մնում է տոկոսի տակ, Այո։ Եվ սննան կաճանջը ծում գնում է այստեղ։ Իհարկե։ Դե մենք շնորհակալ ենք մեր զրույցը, արգելի բարեկամներ, Նավասարդ Արգո ընկերության հիմնադիր տնորեն Գարիկ Նավասարդյանն է իմ զրուցակիցը, գործարար, ով տասնամյակներ բնակվելով օտարապելում, կոնկրետ Ռուսաստանի Դաշնությունում, վերադարձել է հայրենիք և փորձում է իր գործունեությունը ծավալել։ Խնդիրների մասին ենք զրուցում, պատկերացում կազմելու համար, թե շարքային հայրենակիցը ինչքանով է պատկերացնում գործարարի առօրյան։ Քանի որ ես անձամբ եմ ծանոթացել տեղում, միջավայրին, ինձ ամենաշատ ապշեցրեց, անկեղծ ասեմ, որ խոտերը, զուտ խոտը, որ կերակրում են, հա, անասունին, հավին, հա, խոտը ներկրվում է Ռուսաստանից։ Ոս մի անգամից մեր այս հսկայական տարածներն են պատկերացնում Հայաստանյան, որ կամ չի օգտագործում, կամ այդ խոտը վառում են ուղակի, կամ չգիտեմ ինչ, ո՞նց է ստացվում, դա էլ գիտություն չի, դա էլ ինչ-որ արդյունաբերություն չի, ո՞նց է դա ստացվում։ Ասեմ, ուրեմն, որ մենք եկանք ստեղ, դե մեր բիզնես պլանը, օրինակ, հիմա մի 7 տարով է, հա, այսքան ներդրումը 7 տարով է։ Մենք գիտենք ամեն տարի ինչքան մենք աճ ենք ունենալու, ո՞նց է լինելու, հա։ Մենք այդ ժամանակ դիմեցինք կառավարությանը, կառավարությունը ուղարկեց Գեղարքունիքի մարսպետին, մարսպետն ուղարկեց մեր գյուղապետարան, հողի հարցով ենք դիմել, որ մեզ հողա պետք, հողը պետքա վարենք, մշակենք, որ այդ հողից մենք ունենանք խոտ։ Մեր ցեղատեսակները որ կան, ինքը սովորական խոտով չի հագենում, էլի, որովհետև այնտեղ մեր սովորական խոտի մեջ այդքան էներգիա, այդքան սպիտակուցներ, այդքան ամեն ինչը չկա, հա, պետք է դա վարենք, ցանենք, հա։ Գյուղապետարան ուղարկեց Գեղարքունիքի մարսպետարան, Գեղարքունիքի մարսպետարանը ուղարկեց կառավարություն, կառավարությունը Ազատության ռադիոկայանով մեր սիրելի Սուրիկ Պապեկյանը ասավ, երկու հատ հարուստ ախպեր եկել են Ռուսաստաններից, գյուղացիքից հողն ուզում են խլել։ Այս լսել եմ այդ հարցազրույցը, ու ինչ արձագանքներ եղան դրանից հետո։ Ոչ մի արձագանք, ոչ մի արձագանք, պրոստը… Բայց ինչի են ուզում խլել, օրինակ ինչի է տենց ձևակերպում։ Գիտեք ոնց կա, նա ցենց բան ասեմ, հա, ուրեմն գյուղերում կա ռեզերվային հողեր, ռեզերվային հողերը, որը որ դու ասում ես պահեստային հողերը, պահեստային հողերը դու ասում ես, գիտես ինչ կա, բաժանած է այդ ամեն ինչ, հա, սրա վրա մի հեկտար, նրա վրա մի հեկտար, հա, ու դա գալիս է նախկիններից այդ ամեն ինչը գալիս, հա, հետո այդ պահեստային հողերը գյուղապետերի ձեռը կոզրներ է, հա, դրանով ինք գյուղապետն է որոշում, սա Պողոսինն է, սա Մարտիրոսին է, ի՞նչ ձևի։ Հա, մենք ասացինք բերեք դնենք բան, տենդեր անենք, տենդերներով որ շահենք, հա, ով ինչքան կգա կվճարի, հարց չկա էլի, հա, գյուղացին։ Այդ փողն էլ գնալու է, էլի բյուջե է գնալու, ես չէ։ Մարսպետարանն ինչ արավ։ Մի հեկտար հողը բերեց, բաժանեց 10 լոտի, то есть ամեն մի լոտը դու պետքա վճարես 10000 դրամ, 10000 դրամ նոր մտնես աճուրտի, պատկերացրեք, խոսքի 60 հեկտար հողա ու ինքը էդի բաժանեց մի 100-200 լոտի բաժանեց, դու գալիս ես ամեն մեկի համար էս վճարում այդքան, հա, ամեն մեկի համար արդեն ինքը բաժաներ է, այդ բոլորը բաժաներ է, ամեն մի հեկտար էսի կա, այս մի հեկտարը բաժաներ է 5 լոտի, 10 լոտի, 7 լոտի, հա, վերջում ինչ ստացավ, որ գյուղացքի հետ
կառավարությունը եւ ամեն ինչը չա բերեցին նրան, որ մենք գյուղացքի հետ նորմալ խոսանք, վերջում բերեցին գյուղացքի հետ մեզ դշնամացնում էին իրոք եմ ասում։ Բայց հետո մենք գտանք լավ որոշում գյուղացքի հետ համագործակցեցինք, հա հիմա մեր գյուղացքը մեզ տրամադրել են հողեր, իրանցից վարձակալեր ենք, ինչ-որ մարդկանցից գնել ենք այդ հողերը, բայց դա էլի քիչ հարավոճան, հա։ Այսօր խնդիրը դու ինձ ասացիր, ինչի համար խոտ չունենք, հա։ Մենք դիմեցինք առավարության, ասացինք, բերեք այս հողային բանը, փոխենք։ Մեր պատգամավորների հետ քննարկեցինք այդ ամեն ինչ, հա։ Ասացին, մենք սահմանադրությանը չենք կարող կպնել, այդ հողերին մենք չենք կարա մարդկանց ձեռքից վերցնել։ Մենք ասում ենք մարդկանց ձեռքից վերցնելը ո՞րն է։ Հիմա մարդը եթե 30 տարի այդ հողը չի մշակում, ով չի մշակում այդ հողը, այսօր եթե 10,000 դրամ է իր հարկը տարեկան, հա, արեք 50,000 դրամ։ Իսկ ով որ մշակ, իհարկե դու ստիպեք մշակ, ստիպեք, հա, թող մշակեն։ Մենք գյուղացուն էլ ենք ասել, ենք տարբեր գյուղացու ասել ենք, մշակա քո հողը, ցանա այս կուլտուրան, հա, մեզ դուր այդ ապրանքը, էդ էլ չեն անում։ Լավ, ինչի՞ չեն անում։ Էդ ի՞նչ է, ծուրությունա, ցանկությունը։ Ես չգիտեմ։ Ես չգիտեմ։ Ես տեսնում եմ շատ գյուղեր, պատտվում եմ, գիտեք, Հայաստանով, ես չեմ տեսնում այդ։ Ուրեմն ասեմ, 60-ից 70% հողերը չի մշակվում։ Այո, ակնհայտ է դա։ 60-ից 70% հողերը չի մշակվում։ Վերցնենք Գեղարքունիքի մարզով, Շիրակի մարզը մի քիչ բան է, օրինակ Լորվու մարզը չեն մշակում հողերը։ Այդ հողի տերերը համարյա, ասենց ասեմ, 30-ից 40%, այդ մարդիկ ստեղ էլ չեն, Հայաստանում էլ չեն։ Օրինակ իրա բարեկամն ես, դու իրա բարեկամն ես, իրանը պետք չէ այդ հողը գնա ինքը վարացանա, հա, ինքը կարա տեղից այդ սեզոնին մի 100 հատ տուկ խոտ քաղի ու վերջ։ Էլ իրանը ոչ մի բան չկա։ Այսինքն դուք ուզում եք նենց անեք, որ կառավարությունը քայլեր ձեռնարկի, որ եթե 10-ամյակներով հողը չի մշակում, ստիպի այդ մարդու մշակի, եթե չէ, այդ հողը տրամադրեն այն մարդուն, որ կարա բերք ու բարիք տա ու հարկատու դառնա եւ ճաճի չի մասնա։ Մենք ունենք այսքան հող, մենք այսքան չենք էլ ունենա, ես այդ ֆանատիկ շիզոֆրենիկը չեմ, էլի ես միշտ ասել եմ, մենք ունենք այսքան, մենք ունենք այսքան, էլ չի լինի այսքան, հասկանում եք, ու այսքանը մենք պետքա մշակենք։ Մեզ պետք այն, որ ասում են, մեր գյուղական խոպան հող պետքա չմնա, մեր հողերը պետքա բոլորը մշակենք։ Խնդիրն ինչու՞մ է, կրթությունն է, որ գյուղացին հետո չգիտի ինչ մշակի, էս էլ կա, գյուղացին չգիտի այդ հողի մեջը ինչ բույս պետքա դնի, որովհետև այդ հողերը ինքը անալիզ առած չէ, մեր Հայաստանի հողերն անալիզ առած չէ, Ռաֆո ջան, որը որ պետք է դա արվի։ Օրինակ մենք տարել ենք հողը, չմոռանաք ինչ եք ասում, կարիք չէ, դուք էդի ապրելով, բիզնեսին պատրաստվելով եք էդ ամեն ինչը հասկացել, որ այ պիտի անալիզ արվի, ես արվի, այն արվի, թե ուղղակի իմ հասա կյանքի փոստն ասես դու։ Ինչի՞ եմ ասում, ես հիշում եմ մեր զրույցի ժամանակ ասացիր, որ գյուղացին ասում էր, այն պապու ժամանակ ոնց էր, ես նույն բանը անում էինք, հիմա էլ ենք, ամ դու պիտի գասից սովորացնես, այսինքն այս պահը ո՞նց է հաղթահարում։ Հենց այդ կրթությունն է, էլի, որ մարդկանցը քննում ես, ասում ես, գիտես ինչ կա, որ օրինակ դու գոմ ես կառուցել, հա, այդ գոմիտը լուսամուտները պետք է մի քիչ մեծացնես, հա, որ ավելի պարզ լինի, արև մտնի, հա, լուսավոր լինի, բարձր լինի, օդափոխություն լինի, ինձ գիտես ինչ են ասում, ալավ դե թար գիտե ինչ ես ասում, բանը դա նա մեր պապերը, որ այսքան լուսամուտ տերերին կովի կողն էլ քենում, ինք ոնց էր լինում, տղերք, մեր պապերը դեբիլ չեն էլը, 100% գիտեմ էլի, մեր պապերը հնարավորություն չեն ունեցել, որ այսքան ապակու տեղ այսքանը բերեն դնեն, հա, բայց մարդկանցն էլի ուզում ես կրթես, որ իրանք հասկանան, որ ճիշտ ձևն էս ձևա էլի, մենք մի հեկտարից անցած տարի բարեր ենք ցանել, 6 տոննա գարի ենք ստացել։ Ու պիտի ասեմ, սա լավա թե վատա, որ ուրեմն լավն է, այս ձևով ասեմ, այտենց բերք ստանում են Կրասնադար, Վորոնեժեն ստանում, Գարնանացանի դեպքում եմ ասում, եթե դա Աշտանացանը լներ, ավատացեք երկու անգամ ավել է լինելու, հա։ Այսինքն շատ լավ արդյունք է դա։ Շատ լավ արդյունք է դա։ Լավ արդյունքն ինչի համար ենք ստացել, որովհետև մենք մեր հողը տարեր ենք, անալիզ ենք արել։ Անալիզանողը մեզ տվերա պարարտանույթը, որը որ այդ հողի համար է, բայց մեր գյուղացիկ ասում է, պարարտանույթ
Վերջ գնացին, ինչ որ միտեղ էս բերին պարարտանյութը, հա բայց իրանք չգիտեն, հիմա նույն դեղը, հա նույն դեղն է մարդու օրգանիզմի համար, ի՞նչ դեղ է պետք, հա օրինակ գլուխը ցավի, այն ակտիվի ռևենի ու գլխը մեզ, բայց դա վաբշե ոչ մի բան է, դա վաբշե ստամբուքսի համար է, նույնն էլ պարարտանյութն է, մեր կլիմայի համար ծորեն այդ գարին որ բերենք, մեր կլիմայի համար է, ոչ թե Արարատյան դաշտավարի համար, Լորվա համար, այս ամեն ինչը պետք է գյուղատնտեսությունը պետք է մարդկանցը կրթել։ Ես ուզում եմ վերջ մինչև գովաստ հայտարել, էլի վերադառնամ առաջին, ուրեմն պահին հաղորդման, երբ որ ասացիք, ուզում էին թշնամասնեին մեզ։ Բայց կա sense բան, որ մեր հասարակությունը ամեն դեպքում կայացած, մի քիչ փող ունեցող ինքնուրույն նպատակասելած մարդկանց մի քիչ այդքան է չի սիրում։ Ես անթասես նկատում եմ հասարակությունը սկսում պայքարել այդ մարդ։ Ահա, բերեցին, որտեղից իրանց այդ փող կամ գիտեք ինչեր են արել որ այդ փողը, այսինքն միշտ այդպես բացասական բան են մնալի մարդկանց, ինչի։ Հա, կա, բայց ինչու՞ ավա դա դες խանգարել։ Ես այդպես բաների ուշադրություն չեմ դարձնում, հա։ Ես դες բաներ, ես մեր հայրենակիցներին սիրում եմ, թե այն գժերին, թե խելոքներին, թե բոլորին ես սիրում եմ։ Իրանք մերն են, ուրիշը չի կարա մեր լինեն։ Հա, ես իրանց այդ ամեն ձևով այն որ ասում են լեզու են գտնում, խոսում եմ հետները, հա։ Ինչով ասես մենք ուզում ենք իրանց օգնել, Արաֆո ջան, խոչընդոտների մասին ասեցիր, ես մի հատ բան ասեմ, հա։ Ուրեմն այ այս վարկերից, հարկերից, որը սկսեցինք խոսալ, վարկից, վարկի մասին, որը կառավարության է, թե ընդհանրապես։ Ընդհանրապես վարկի մասին, օրինակ մարդ գնում է վարկ վերցնելու, չէ՞։ Եթե դու այսօր մի հատ վարկ ես ուզում աֆորմի տանես, հա, դրա համար քեզ մի 1000-ից 2000 դոլար գումար է պետք։ Ինչո՞ւ։ Մենակ գրանց է։ Հա, հա, այդ էտի դիմելու համար։ Հիմա ասենք, եթե դուք 2 միլիոն դրամ բան եք անում, ուզում եք վերցնել կրեդիտ, դրա համար քեզ մի համարյա մի 600 000, 700 000 դրամ էլ գումար ա պետք, որ այդ 2 միլիոնը վերցնես։ Ուրեմն ո՞նց է։ Գնում ես կադաստր։ Ասում ես բարև ձեզ, ասում են այնտեղ տենում ես մի հատ նարնջագույն կամ կանաչ բան։ Դե տերմինալը տենում ես այն նարնջագույն, այնտեղ մի հատ 5000 դրամ վճարի, արի։ Վճարում ես, գալիս ես, ասում ես, բարև ձեզ, շատ արգալից։ Ասում ես, ինչ ես ուզում, ասում ես, ինձ պետք է իմ հողի եւ շինության կադաստրային թուղթ, հա, որ ես այդ այդ իմն է, հա։ Ասում ես, շատ լավ, եթե ուզում եք 5 աշխատանքային օրվա համար 5000 դրամ վճարում եք, 5000 դրամ վճարում եք, եւ ես 5000 դրամում 5 աշխատ, չէ, ասում ես, գիտես, ի՞նչ կա այդ 5 աշխատանքային օրը, շատ երկար է, հա, որ ես պետք է այո, գործունեություն, գործունեություն անեմ, հա։ Դե ասում եմ, եթե ուզում եք այսօր եթե անեք, ուրեմն ամեն մեկն արժի 40000 դրամ, 40 38000, 40000 դրամ։ Վճարում ես էդի 80000 դրամ վճարում ես, գնում ես բանկ, բանկը քեզ ասում է, գիտես ինչ կասեմ, որ այս թուղթը կա, գնաս դրա համար մի հատ 5 բեր։ Նորից գալում ես, ասում ես բարև ձեզ։ Նորից նույն ձևով, այսպես։ Իդեպ Ամերիկա շարունակությունը, Ամերիկայի մեր հայրենակիցները գուցե ապշեն այդ 5 հասկացողությունը։ Ես էլ չեմ ասում, ես։ Այսինքն եթե քեզ տալիս է, որ սա քոնն է, սրա հաստատող թուղթը որն է, ես չգիտեմ։ Ես չգիտեմ։ Եթե քեզ տալիս է, որ սա քոնն է, մի հատ դրա ապացույցը, որ սա քոնն է։ Էսի գիտես, որ նա որ ասում են աղբոր, աղբեր, աղբոր, աղբոր, աղբեր, էսի գալինում է, էս էլ էս վերցնում, էս էլ էս վճարում, գնում ես ասում, գիտես ինչ կա, էս թղթերը որ վերցրել ես, գնաս սրա հիմքն էլ վերցրե, հիմքի քեզ մի հատ էլ եթե հետո էսի բերում ես նորից ասում ա գիտես ինչ կա, այս ամեն ինչը տար նատարոսս հաստատ է, այ ձեր ցավը տանեմ, եթե էսի տվելա բանը պետական մարմինն ա տվել, էլ նատարոսն էստեղ ինչ կապ ունի, ոչ ինչ, սա ուրիշը ասած բյուրոկրատիա է, անկապ բյուրոկրատիա, ա բյուրոկրատիան որն ա, Ռաֆո ջան, տես էսի կարած այն ժամանակվա ո՞նց ա էլ է, ես արդեն պատկերացնում չեմ ապրել էստեղ, բայց արդեն պատկերացնում ա ո՞նց ա էլ է, եկերա ասելա գիտես ինչ կա, էսի 5000 դրամ ընդե վճարում ես, ես էլ հենց հիմա այս կնոպքեն սխմեմ, ար 15000 տուր ինձ այս թղթերը տար գնա, 10000 դրել է իր գրպան, 5000 ընդեղ վճարել է, ու վсё դրել է, գնացել է, հարց չկա, էսա էլ է։ Դե հիմա էլ օրենքով է։ Դե հիմա հիմա նայ օրենքով անում են, համ խոչընդոտ են անում, համ էլ չեն անում։ Այդի ժամանակա, ժամանակը, որը որ քո բիզնեսի համար է ժամանակը, հա,
Ես օրնակ 3 ամս 3 ամիս ծու ենք մենք վաճառա 3 ամսվա մեջ իմ մոտը հարկային է եկել։ Աբսուրդ է եկել։ Իհարկե։ Իհարկե, ես նոր մտել եմ բիզնեսի մեջ եմ մտել, հա։ Բայց դուք չեք կարում այդ դեպքում դուք պայմանագիրը խախտելու դեպքում դուք ոնց որ ձեզ են բանկը ինչ իմանա։ Այն մի հատ ռուսին մի հատ խոսք կա, ասեմ, այդ ասում է перед ломен нет приём։ Это ինչ ասես։ Չգիտեմ, ես էլ Չէ, լավ կողմեր կան։ Պրոբլեմներ, լուծումներ, ես մտածում եմ այդ բյուրոկրատական ծուղակները, որ ստեղծվել է տարիների ընթացքում։ Այդ մի օրում, երկու օրում չեն կարա լուծեն։ Դուք այս նկատում եք, փորձում են լուծել, թե չեն փորձում լուծել։ Ես եթե Ռավ ջան, եթե ես մտածեի, տեսնեի, որ ինչ որ բան ուզում են փոխեն, կասեի, հա։ Բայց հավատացեք, տարբեր բաներով խոսել ենք, ասել ենք, որ սենց է, բայց ոչ մի բան։ Ոչ մի բան, հասկանում եք, ես օրինակ օրինակ կարանք հստակ խոսենք, սենց է մեջ։ Մի հատ օրինակ, այսի այսպես է ու դա բացենք։ Ինչն է սենց։ Մի օրինակ կարանք վերցնենք, որ ասենք մենք գնացել ենք, դիմել ենք այս հարցը, որ սենց լինի ու չի եղել, որովհետև ասել են սենց է։ Դե ես նոր հողայինով ասեցի, հա, նոր ես նոր ասացի Ռուսաստանի Դաշնությունից խոտ ենք բերել, հա։ Այս ամեն ինչ էլի շղթա է գալիս, հա, շղթան գալիս է։ Էլի մենք մոտեցանք նախարարությանը, ասացին, որ գիտեք ինչ կա, մեզ այսօր այս 300 000 դոլարի այս տարի վարերենք, ցաներենք, չի աճել, հա։ Երաշտել, լավ, չի աճել, հա։ Հա, էլի էտի մեր խնդիրն է, էլի մեր խնդիրն է, բայց ասացին, գոնե ինչ-որ մի չափով մեզ օգնեք, հիմա մենք պետք է այդ 300 000 դոլարը մոռացանք, լավ, դնում ենք մի կողմ, հա, հիմա մենք պետք է էլի ներդրում անենք, որ այս կենթանիներին մենք պահենք, ու ինքը Հայաստանում առաջին եւ միակ ոչխարների տոհմային ցեղի բանն է, մեր տնտեսությունն է դա։ Այդ ամեն ինչը չէր հաշվարկում նախապես զուտ վախերի առումով, տեսեք, որ եկաք, ես տեսա էլի միջավայրեմ, իմ աչքով եմ տեսել, ոնց հասկացա, այդ ամայությունը ուղղակի բարացիորեն ինչ-որ կիսատափաստանային վիճակ էր, եւ հանկարծ այդ շենքեր են բարձրացել, այդ ոնց է կոչվում, ֆերմա, հա, ֆերմաներ են կառուցվել բարացիորեն։ Բայց դու գիտեիք ուր է գալի դնում էլի այդ ամեն ինչը, չէ՞։ Հասկանում եմ հայրենի հողը, հայրենի գյուղը, բայց այդ ռիսկը կա, չէ՞, որ շատերի ոչ հաջողության բանաձևն են եղել։ Մի հատ բան ասեմ էլի, այն հենց առաջուց են, որ ասում էին տղեր կելեք, եկեք, մենք ձեր կողն ենք ամեն ինչով, սենց ամեն ձևով հարցը լինի։ Այսքան ժամանակ տղավարի եմ ասում, մեր մատից մի հատ փուշ չեն անի, բացի ինձ խոչընդոտելուց, իմ ներվերն ուտելուց։ Հենց այդ ժամանակ էր էլի, որ ջղայնացա, էլի իմ Facebook-յան պատում ինչ-որ բան գրեցի, մի անձի համտեր, դրա համար իմ վրա հարկային ուղարկեցին, այն առաջվա այն մագլավիկների ձևով էլի, որը եթե տղերք այսօր բանկ է, այսօր մենք բիզնեսմեն են, կառավարություն են, կա, մենք պետք է իրար հետ էս ամեն ինչը հաղթարենք, եթե դուք ուզում եք։ Ես օրինակ տեսա, որ ես ոչ մի բան չկա այս մարդկանցից, ասացի, բերեք մենք սկսենք մեր գործը։ Մենք հիմա գյուղացքի հետ տարբեր հիմնադրամներին գնում եմ, ես եմ խնդրում, ասում եմ, բերեք հովանավորեք, ես էլ իմը դնեմ, բերենք գյուղացքին տանք հավեր, գյուղացքին կրթենք ոնց են հավ պահում, հա, գյուղացին արտադրայից ձուն մենք իրարից վերցնենք, իրաց համաձայնվել են սա, հա, համաձայնվեն, բայց կան մարդիկ էլ, բայց դու ինձ պիտի գաս սովորածես հավ ոնց հա, թե տենց մեր ժողովրդի վրա որ դե հիմա նայ պայմաններն սենց է, այդ ամեն ինչ իրան ձերի ենք վերում տալիս, հա, բայց իրան ասում ենք, այսինչ էսիջ ձևով պահի, դու եկամուտ ես տանում, եթե ինք արդեն այդ եկամուտը տեսնում, առավ ջան, ինքը էլ ինքը ուրիշ բան չի անում, ինքը սկսում աշխատելա, բայց մարդիկ կան հենց առաջուց, ես էտ հենց 2019 թվականի, որ եկել եմ ստեղ, ես հենց էտ եմ ասել, նպաստը կտրեք,
Այդ նպաստը կտրեք, այդ 30,000 դրամը, այդ 36,000 դրամը կտրեք։ Էդի մեր ազգի ծրիակերության չաշխատելու, տանումա չաշխատելու։ Ինձ ասում է, եթե ես իրան հանում եմ տալիս եմ 1 միլիոն կես դրամի, $3,000 տնտեսություն եմ, բիզնես եմ իր հայաթը բերում դնում, հա, ու ինքը ամեն ամիս ունենում է $300 ստաբիլ աշխատավարձ ստանում բժշկությունն իմ կողմից, մենակ իրանը կերտա, մեկ է ձվերն հավաքի, այդ է իր հարցը, հա, ինքն ինձ ասում է, չաղ պեր, ասում անձի նպաստից կկդրեն, ես չեմ ուզում այդ։ Դու ես 150,000 դրամը փոխանցում է 35,000 դրամի այդ, պատկերացնում ես։ Ես դրանից էլ եմ կատված կստանում, որ մեր մարդիկը տես բան։ Շատ եմ լսել այդ բանը ու տարբեր ոլորտներում այդ վիճակը։ Հա, ես սա չեմ անի, կամ ձերելը շեշտակի է տարբերությունը, բայց ասում են, դե ստեղ 60-ն, ստեղ 30-ն, բան չանեմ, նստեմ տունը, այսինքն ոչ մի բան չանելը ավելի ձեռնտու է դառնում։ Հա, միգուցե կառավարությունը պիտի ասի, այլ ավոնը 2 ամիս արա փորձի, հետո կկտրենք, կկտրել բանը։ Նայ ասեմ, գալիս են մոտս, թե բա ինչ բան, թուխտուր, որ եկել է մոտդ գործի, ուղարկում են դե, չէ՞, ուղարկում, թե բա գործի համար բան անենք, մեզի թուխտու, որ ոչմ հետաքրքրվել ենք այս կոմենկոն, բայց դե դու մեզի չես վերցրել գործի, հա՞։ Հա, չես վերցրել, կամ այն ոչ ասեմ, որ ни подходишь, հա՞, չես համապատասխան։ Չես համապատասխանել, հա։ Որ չկտրվի նպաստից, այո։ Որ չկտրվի նպաստից, իհարկե, որ չ եկել այն մոտը, ասում է, ուղարկել են ին մոտը, որ գործի, ասում է, ես ասել եմ ոչ ընկեր։ Հա, որովհետեւ պետությունը ասում է, դու պիտի մանգաս իբր գործ։ Իբր գործ մանգաս։ Հա, ինքը գալիս ասում է, իբր մանգաս եկի։ Պետությունը ասում է, օրինակ Նավասարդ ագրոին բանա պետք է, հովիվա պետք։ Ես հիմա հովիվներին հովիվ չեմ ասում, ես ասում եմ ոչխարների կառավարության վարչության պետ։ Հա, ես պետ եմ, հա, տենց բան եմ դնում։ Ու մարդիկ գալիս են, ասում են, դե գրանցի մեզ, ասում է, բանարա, գալը շկադիր, մա թուղթը, որ եկել եմ կոմոտը, դու չես համաձայնվել, չես ինձ վերցրել գործը, որ էլի գնա, էլի իրանապաստը ստա, ասում են, ոչ, այդպես բան չկա, կամ դե դեթեք դշտամին իր հավաքում էլի, ուրեմն, ուր, հա, ես կատակ, ես ուր չեմ ասում էլի, ես ասենք, թե մեր Հայաստանում ասում են աշխատանքի խնդիրը, ես Տաջիկստանից տաջիկ եմ բերում, Տաջիկստանից իմ մոտը տաջիկներ են աշխատում, հասկանում ես, աբսուրդ է դա։ Հնդիկներ չկան դեռ։ Հնդիկներ չէ, հնդիկներին չեն բերել, հա, բայց տաջիկներ են բերել, աշխատում են մարդիկ։ Գոհեք։ Ես մեր անդոն ասում եմ, ես մի հատ մի տաջիկը մեր ես մարդկան 10 հոգի չեմ փոխի, այսպես։ Դե, հասկանում եմ։ Ու աշխատավարձներ գիտես, ինչ աշխատավարձ են տալիս։ Օրինակ, նայ ասեմ, մեր հովիվներին տալիս են 250,000 դրամ աշխատավարձ, ուտելն, ամենալն, ամեն ինչը մեր հաշվին, հա, $500 գումարը տալիս ենք, բայց չեն ուզում կան աշխատել։ Մարդիկ չեն ուզում կան աշխատել։ Այն որ նոր ասեցիք, մտածում են փողով այս այն, հա, այնա փող ունի, այն ասա։ Ես միշտ ասել եմ, ես նենց եմ ուզում, որ ինչ մեր հարևաններն են մտածում, իմ գործերն է տենց էլ։ Քանի որ մենք նախապես զրուցել ենք, ես մեր հերոսատիտողներին էլ ասեմ, որ ինձ շատ ոգևորեց քոյն մոտեցումը, եղբորդ հետ որ զրուցում էինք, որ ասցիք մենք որ գալիս էինք, մեր արչիվ հստակ նպատակ ենք դրել, որ ամեն ինչը անելու ենք օրենքով, այն իմաստով բոլորին գրանցելու ենք, բոլոր հարկերը ոչ մի բաց, ոչ մի մուտք, կիսաբաց վիճակ չենք անելու։ Եվ գուցե այս վիճակն է, որ ասում եք, մեր մատից փոշանող չկա, որ պիտի անպայման հայկական օրենքը ո՞նց է, մեր հին ավանդույթն է, չէ՞, պիտի անպայման մի ձև ճողոպրես, մի Աֆերա մի բան պիտի արվի։ Ես դες չեմ աշխատի։ Ես դες չեմ աշխատի։ Եթե ես գիտես ինչ կա, իմ հարկերը, իմ турքերը, որ ես տալիս եմ, հա, գիտես ինչն է ինձ այն աբիտնի, որ ասում հարուսերեն ասած, որ այդու՞մ է ինչ որ մեկի պարքեվա վճար։ Հա։ Ինչ որ անիմաստ միջոցառումներ, ինչ որ էս բաներ, հա, ես իմ սրտին այդ չի նստում, բայց ես էլի չեմ ուզում այս հայկական այս ամեն ինչը անեմ, հա։ Ուրեմն լավատեսական ավարտենք։ Մեր զրույցի վրա էլի հիմնվելով ասացիք, որ վաղ թե ուշ հայերը գալու են, բոլոր մեր հայրենակիցները վերադառնալու են հայրենիք ու մենք ենք շնաստելու մեր երկիրը։ Ուր են Բաքվի հայերը, ուր են Թիֆլիսի հայերը, ուր են Պոլսի հայերը, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Քայլերը արվում են։ Գիտեք, նա ես էլ եմ ստեղ, դուք էլ եք ստեղ, եւ այլն։
Ոնց անենք բա, որ սա լինի համատարած ու այս անգամ էս թեթև հիասթափության տարերը որ կան մեր զրույցում, ես էլ եմ լիքը բան նկատում իմ ոլորտի մեջ որ ինձ դուր չի գալի ու բան, բայց ոնց անենք որ դրանք շտկվեն ու մենք տեսնենք շոշափելի փոփոխությունը, որովհետև մենք հիմա մեզ մխի թարելու պրոցեսի մեջ ենք, օրինակ էսի լավ, այնի լավ, այնի լավ, այնտեղ ոնց անենք, հիմա լավ բան չկա, հիմա լավ բան չկա, բայց ես էլի կասեմ մեր հայրենակիցներին, եթե գալիս եք ստեղ մի ինչ-որ բան անելու, հա, մի մտածեք, որ այն հույսեր են, երազանքներ են, սթերին, որ մենք ձեր կողն ենք, մենք ես ենք, մենք են ենք, այդպես բան չկա, տղեր, գալիս եք, դուք եք որոշում, որ ես պետք է անեք, ես գործով պետք է զբաղվեք, եթե ինչ-որ մի լավ բարի դրացիական ինչ-որ խորհուրդ կա, ես պատրաստ եմ, որովհետև ստեղ արդեն ամեն ինչից, այս երկու տարվա մեջ ամեն ինչից գիտեմ էլի, որը որտեղ է, ինչա, ճիշտ բան պետք անեք, ու ոչ մեկի վրան էլ հույսներդ մի դրեք։ Չէ, դա պարզ է, ամեն մեկը ինքն է իր ժողովը։ Բաներ կան, բաներ կան, որ կառավարությունը պետք է օրենքներ փոխի, օրենքներ փոխի, հա, չնստեն իրաց բասեինների օրենք գրեն, հա, բաներ կա, որ պետքա կանչի գյուղացում պետքա կանչի, հա, պետքա կանչի շինարարին, պետքա կանչի արտադրողին, պետքա այդ մարդկանց հետ զրուցել, ինչ խոչընդոտներ կան, որ այդ խոչընդոտների համամիտ այն կարած օրենքները դուրս անենք։ Լավ բաներից ասենք, ինչ փոփոխություն կա, որ աս որ գովազդից առաջ ասեցիք, չէ, լավ բան կա։ Նայ ասեմ, Max-ինում կա, ես շատերի հետ եմ խոսել ու ես դրա բան եմ արել, Max-ինում կա սենց բան, այն ժամանակ որ invoice-ով վերում էին, էլի մուխրորժներին անում, բանին անում, հիմա այդպես բան չկա, invoice-ի մեջ ոնց գրած է, օրինակ գրած է, իմ ապրանքն ուղարկել են $10-ով, հա, այդ $10-ով էլ մենք Max-ինը մեզանից բանը, իսկ այն ժամանակ ասում են, գիտես ինչ կա, չէ, $10 չէր է, աղբեր ջան, սրա գինը $30 էր, $15-ը ստե կվճարես, ոչ մի այսպես, հա, դրական բաներ կա էլի, դրական բաներ կա, որ գործարարին օգտվում են, հա, գործարարին օգտվում են, օրինակ այս թղթերի համար, հա, մի հատ բան աս, այն Անդրանիկն էլ էր, հա, որ Անդրանիկն իմ հետ բաներ ար, սենց աղբերը, որ գիտես ինչ կա, բան այդ այս 3 տարվա մեջ է Ռուսաստանում սարքեցին են գոսուսլուգի որ կա, մտնում ես ինչ թուղթ քեզ պետք է, դու վերցնում ես այնտեղից, սխմում ես կնոպ, դու վերցնում ես այնտեղից, ոչ ես էլ հակադարձի, որ մեր բնակչության քանի տոկոսը կարա այդ նույն համակարգիչով այդ հարցելու, մարդիկ հերախոս չեն կարում օգտագործել։ Ես հիմա միացես բան ասեմ, Արարփո ջան, Ռուսաստանն էսքան է, մենք էսքան ենք, այդ եթե ասում ես 5 տարվա մեջ մեր մոտ այդ ամեն ինչը կարելի է կառուցել, այդ հարթակը կառուցել 5 օրվա մեջ, ընդհանրապես 5 օր, լավ մի ամիս, լավ մի տարի, մի տարի, հա, մարդ եթե ուզում է գործունեություն անի, տես ասեմ, գնում ես լույսի համար, հա, լույսի համար քեզ ուղարկում են այնտեղ, այնտեղից ուղարկում են այնտեղ, այնտեղից ուղարկում են այնտեղ, վիտոգը մի հատ թուղթ են տալիս։ Այդ ինչ կարա դու մտնել, վերցնել, տպել եւ վերջանալ գնալ։ Հա, տունը այս տրաֆիկի մեջ, այս երթևեկության պայմաններից խոսապելով գործից կտրվել, լրիվ համաձայն եմ, բայց էլի եմ ասում, քանի որ հենց մեր շենքում մեջ ենք ու մեր հարևանների, բա ինձ մոտենում է, ասենք, բայ Ռաֆայել ջան, այս բանը մի հատ կարա սոխնես, մի հատ միացնենք բան տպի կամ ինչ որ բան, այսինքն տեխնիկապես մեր ժողովուրդը շատ հետ է, մանավակ մի քիչ ավաքսերուն, դա իր համար խնդիր է, մտնել այդ բլանկը գտնել, տպել, բան չունեմ ասելու, հիմա նայ էլի գնալու են ասեն այդ, չէ, մի հատ էս բան ասեմ, ուրեմն կա մի հատ յեդինի ակնո, հա, մի հատ մեկ պատուհան, մեկ պատուհան, մեկ տեղել են ուզեցի ասեմ, բախի չարեցին։ Դե որտեւ էլի մեր ժողովուրդը, ես ասեմ, ուրեմն լրագրության առումով այդեք ուսումնասիրություն ա եղել։ Նույն ձև ասեցին, որ բան ջան, հայրիկ ջան, մայրիկ ջան, եղբայր ջան, գալիս ես այս պատուանի մոտ, ինչ թուղթ ուզում ես, այնտեղ ֆորմ են քո ասածի պես գրում ես, անուն, ազգանուն, паспорт, սերիա եւ այլն, տպում տալիս են։ Արդյունքում այդ մայրիկն ու հայրիկը չկարողացան այդ նույն բաները անել։ Հայտնվեցին այսպես կոչված քույրիկներ, ովքեր այդ ծառայությունը 5000 դրամի համար քո տեղը լրացնում են, այդ բլանկը ու այդ գործը էլի այդ մեկ պատուհանից հեռացավ, էլի մնաց այնտեղ, որտեղ կար։ Չեն ուզում այդ, չի, այսինքն այդ չեմ ասում վերապատրաստվել, բայց ժամանակը փոխվում է, մեր հասարակությունը ժամանակին համընթաց չի քայլում, մենք 80-ականների մեջ ենք։ Ես բան չունեմ ասել, այդ նույն հայրիկ, մայրիկը, պապիկը, տատիկը իրան գնում են նույն կադաստր, նույն իրան գնում են այնտեղ, էլի այդ նույն բլանկը իրանք էլի լրացնում են,
Կամ էլ եթե չէ կադաստրեվի աշխատակիցն է դա լրացնում, հա, օգնում է դա լրացնում են։ Նույնն էլ եթե կա յեդինի ակնո մի պատուհան, այդ էլ կարելի անել։ Ինձ ասում են, գիտես ոնց է, դու հիմա ոնց ես մտածում, օրինակ այդ հողերը որ բանանելու մշակելու համար, հա, ոնց կիմանան, օրինակ պետությունը ոնց կիմանա որ բան է դա, այդ հողը մշակած է թե մշակած չէ։ Տղեր կասնեն, այս մենք 21-րդ դարում ենք։ Մեզի վերևից սա նկարում են, ամեն օր մեզ նկարում են։ Մեր հողն է, մեր հողերը հիմա բացած 2019 թվական, 2021 թվական։ Ամենով Google-ով ամեն ինչով տեսնում ես, ինչ են վարել, դաժե ինչ են ցանել։ Դաժե դու կարաս տեսնես այդտեղ ինչ բերք է ստացել այդ մարդը։ Կարկուտը խփելա։ Կարկուտը խփելա, թե չի խփել։ Այո, համաձայն եմ։ Բայց ես կունենանք դեռ զրուցել, եթե ամփոփիչ բանկը այդ էլ աս, ես մի հատ ասեմ, հա։ Ես եկել եմ այստեղ։ Այսքան մտքովս չի անցնում որ գնամ հետ։ Հավատում ես, այսքան խոչընդոտներ կան, ի՞նչ կան, ո՞նց կան, չէ՞։ Մեր երկիրը լավն է, առավ ջան։ Իհարկե։ Մերն է վերջում, մեր երկիրը արդեն դրոն լավ։ Ես այն մեր ամենայն ծառից, այն թուփը, այն ջուրը, այն ամեն ինչը ես սիրում եմ էդի։ Այո։ Ես էդ սիրում եմ, որովհետև մեր երկիրը լավն է։ Սրանից էլ ուրիշը մեզ, էլ ուրիշը չի լինի, էսի մերն է։ Ուրեմն էս լավատեսությամբ, էս ժպիտով, էս լավատեսական հայացքով դեպի ապագա եզրափակ ենք այսօրվա մեր զրույցը։ Իմ զրուցակիցն է Գարիկ Նավասարդյանը, Նավասարդ Արգո ընկերության հիմնադիրը, ղեկավարը եւ իմ լավ ընկերը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Այսքանը, բարեկամներ, լավ եղեք, կհանդիպենք հաջորդ թվարկանը։